Աստու Սուրբ անունով այսօր սկսում ենք մեր պատգամը, Տերը օրհնի իր խոսքը, Տերը օրհնի բոլորիս, որ ներկա ենք, Տերը իր խոսքը բացի մեզ համար, ուտենք իր խոսքը որպես սնունդ, որ զորանանք, փառք ենք տալիս Աստծուն այսօրվա համար, իր խոսքի համար, իր զորության համար, իր հարության համար, աղոթում ենք Աստու Սուրբ Հոգին բոլորիս վրա լինի, թե խոսողի և թե լսողներիս վրա, թե և նրանք, որ հետո են լսելու, ոչ թե մարդը խոսի, այլ Աստված, Աստու բերանից լսենք իր խոսքը, աղոթում ենք, որ Տերը բացի իր խոսքը մեկ առ մեկի սրտի մեջ, որպեսի զորացած, հագեցած, կշտացած գնանք մեր տները զորությունով, Հիսուսի անունով, ամեն։ Մեր խոսքը այսօր Առակած գրքի 16-րդ գլուխ 7-րդ համարն է։ Եվ Տերոջ համար մարդու ճամփաները հաճելի լինեն, մինչ անգամ նրա թշնամիներին խաղաղության մեջ կպահի նրա հետ։ Որքան մենք կարոտ ենք այս խոսքին, չէ՞, որքան կարիք ունենք մենք խաղաղության, խաղաղության մեր անձերի մեջ, խաղաղության մեր երկրի մեջ, մեր ժողովրդի հետ և ինչու չէ նաև մեր թշնամիների հետ։ Փառք ենք տալիս Աստծուն, Տերը օրհնի իր խոսքը։ Այսօրս մարդը ընտրության առաջ է, սիրելիներս, ամեն մեկս, Աստու խոսքն ասում է, կյանքը և մահը դրել եմ ձեր առաջը, կյանքը ընտրեք, որպեսզի ապրեք դուք և ձեր սերունդը։ Ամեն օր այս ընտրության առաջ ենք և տեսնենք, ոնց կարող ենք կյանքը ընտրենք, որպեսի մեր ճանապարհները հաճելի լինի Աստծուն, որպեսի այդ խաղաղությունը ձեռք բերենք, թե մեր անձերի մեջ և թե մեր անձերից դուրս, մեր ընտանիքում, մեր շրջապատում և մեր երկրի մեջ և մեր հարևան երկրների մեջ և ամբողջ աշխարհում։ Խաղաղության իշխանն է խոսում և ինքն է խոստումը տալիս, որ եթե մեր ճամփաները հաճելի լինեն Աստծուն, մեր թշնամիների հետ մեզ հաշտության կբերի։ Ուրեմն տեսնում ենք, որ երբ որ մարդը մեղքի մեջ է, երբ որ Աստու ճամփան չի հետևում, Աստու հաճելի ճամփայի մեջ չի, ինքը խաղաղություն չունի ամբողջ աշխարհի հետ, ինքը իր հետ կռիվ ունի, իր շրջապատի հետ կռիվ ունի, և երբ որ մեր ազգ էլ Աստու ճանապարհից հեռանում է, ինքն էլ ընկնում է այդ անխաղաղության մեջ, պատերազմների մեջ, և տարբեր ձևի բաներ է պատահում երկրում, թե երկրի ներս և թե սահմաններում, որովհետև որ Աստուց հեռանում է։ Սաղմոս 106:23 համարն ասում է. «Ուստի ասած, ոչնչացնելու եմ նրանց, եթե նրա ընտրյալ Մովսեսը բաժանման տեղում նրա առջև կանգնած չլիներ նրա բարկությունը իջեցնելու համար, որպեսի չկործանի»։ Սաղմոս 106-ը խոսում է Իսրայելի մասին, որ թեև Աստված մեծամեծ գործեր էր արել, իրանց ազատեր էր Եգիպտոսից, Կարմիր ծովից, տեսնում ենք, որ էլի նորից իրանց այդ ոչ շնորհակալ լինելը և Աստու ճամփան չհետևելը, տրտընջալը, իրանց նորից մեղքի մեջ է գցում և Աստված համաճարակա բերում, տարբեր ձևերի փորձություններով էլի անցնում են համաճարակա բերում և իրանց պատժում է, բայց Մովսեսը կանգնում է բարեխոսում է։ Այսինքն, երբ որ Իսրայել ազգը այդ Աստուց հեռանում է, երբ որ տրտընջում է, երբ որ Աստու ճամփան չի հետևում, մեծ տարածություն անգնում իրա ու և Աստու մեջ, մեծ գյապ անգնում, այդ տարածությունը, այդ բաժանման տեղը Մովսեսը կանգնում է և աղոթում է Իսրայելի համար, այդ ու Աստու բարկությունը իշնում է և այդ կոտորածը, այդ համաճարակը Իսրայելից հեռանում է։ Ու տեսնում ենք 106:30-31 համար ասում է. «Փենեհեսը վեր կացավ ու դատաստան արեց ու համաճարակը դադարեց, այս բանը նրան արդարություն համարվեց սերնդից սերունդ Հավիտյան»։ Տեսնում ենք անցյալում Մովսեսը կանգնեց Իսրայելի համար այդ ճեղքի մեջ, այդ բաժանման տեղի մեջ, որպեսի բարեխոսի իր ազգի փրկության համար։ Փենեհեսը իր զավակներից էր,
Գիշ որ գիտենք Ահարոնի եղբոր տղան էր ինքը աստու նախանձախնդրությունով պատմությունը հիշում եք, չէ, որ Իսրայելի ազգը այնքան չարացելին, որ գուրքերին պաշտում էին եւ գուրքերի միսերին էին ուտում եւ մադիանցի աղջիկների հետ տենց տարբեր շնությունների մեջ էին եւ այդ Շմավոնի ցեղի մեծ այդ մադիանցիների աղջկա մեզավորի աղջկան բերեց, որ հենց ինքը Իսրայելի մեջ շնություն անեն, Փենեհեսը Եղյազարի տղան էր, Ահարոն քահանայի եղբոր տղան էր, Նիզակը վերցրեց եւ գնաց երկուսին էլ մեկ հարվածով սպանեց։ Այն իր նախանձախնդրությունը իր համար արդարություն համարվեց եւ Աստված մեծ գնահատեց եւ այդ համաճարակը կանգ առավ 24,000 հոգի մահացելին, բայց Աստված այդ միատ արարքով այդ ազգին փրկեց այդ համաճարակից, իր բարկությունը կանգ առավ։ Տեսնում ենք, եթե այն օրը Մովսեսը նույն բանն արե, Փենեհեսը նույն բանն արե եւ այդ Աստու բարկությունը կանգնացրել են, այսօրս մենք Հիսուսով եկեղեցին պիտի կանգնի այդ ճեղքի մեջ եւ այդ հաշտությունը բերի մարդի եւ Աստու մեջ սիրելիներս։ Այսօր ես տեսնում ենք, որ մարդկության փրկությունը Աստու Հիսուսի միջոցով եւ եկեղեցու միջոցով է, որ եկեղեցին Աստու ձեռքը դնի մարդկանց ձեռքի մեջ, որ Աստուց հեռացել են, եւ տեսնում ենք, որ ինչքան մեծ է եկեղեցու դերը եւ մենք Աստու մարմնի դերը, մեր հավատացյալների դերը Քրիստոսի մեջ սիրելիներս, որ մարդկանց բերենք այդ հաշտության մեջ, մարդկանց բերենք Աստու հաճելի ճանապարհների մեջ, որպեսզի խաղաղություն գտնեն մարդիկ։ Եվ տեսնում ենք, որ մեր համար էլ, մեր ազգի համար էլ այս մոմենտին ինչքան կարևոր է, ինչքան կենսական է մեր եկեղեցու եւ մեր հավատացյալների դերը, որ մեր ժողովուրդը, որ ինչքան Աստուց հեռացել է, բերենք եւ այդ ճեղքը, այդ բաժանման տեղը լրացնենք սիրելիներս, այդ բաժանման, այդ օղակը, որ կորել է, մենք այդ օղակը դառնանք եւ մարդ եւ Աստուն միացնենք եւ այդ փրկության ճանապարհը ցույց տանք իրանց։ Երկրորդ Կորինթացիս 5-րդ գլուխ 18-ից 21-ը կարդամ ձեզ համար։ Երկրորդ Կորինթացիս 5-րդ գլուխ 18-ից 21։ Եվ ամեն ինչ Աստծուց է, որ մեզ Հիսուս Քրիստոսի միջոցով հաշտեցրեց իր հետ ու մեզ հաշտության գործը տվեց, որովհետև Աստված էր, որ Քրիստոսի մեջ աշխարհն հաշտեցրեց իր հետ, նրանց հանցանքները չվերագրելով նրանց, եւ մեզ հանձնարարեց հաշտության պատգամը։ Արդ, ուրեմն մենք Քրիստոսի դեսպաններն ենք, ինչպես Աստված մեր միջոցով որդորում է ձեզ Քրիստոսի կողմից, աղաչում ենք ձեզ հաշտվեցեք Աստու հետ, որովհետև նրան, ով չգիտեր մեղքը, նա մեզ համար մեղք դարձրեց, որ մենք նրանում Աստու արդարությունը դառնանք։ Ուրեմն տեսնում ենք, որ այդ հաշտության գործը Քրիստոսը, նախ մենք հաշտվում ենք Աստու հետ, եւ հետո Աստու արդարությունը գալիս է մեր վրա, եւ հետո Աստված այդ հաշտությունը հանձնարարում է մեզ, որ մենք փոխանցենք ուրիշներին սիրելիներս։ Մենք Աստու դեսպանները լինենք։ Դեսպանը ուրիշ երկրում ինչ է անում։ Դեսպանը գնում է եւ իր երկրի տեսակետները, մտեցումները, մտածումները ամեն ինչի ոլորտում ուրիշ երկրին փոխանցում է, չէ՞։ Հաշտություն, բարեկամություն է ստեղծվում։ Այն թշնամի երկրները դեսպանատուն չունեն, դեսպաններ չունեն, որովհետեւ պետք էլ չեն էլ ուզում իրարից իմանան, չեն էլ ուզում իրար լսեն, չեն էլ ուզում իրար հասկանան, բայց երբ որ բարեկամ են, դեսպան ունեն, եւ մենք որպես Աստու բարեկամներ եւ Աստու դեսպաններ, այդ հաշտության խոսքը Աստված մեզի հանձնարարել է, որ մենք փոխանցենք ուրիշներին սիրելի քույրերս ու եղբայրներս։ Մենք արդեն Աստու մեջ հաշտված ենք, երբ որ Աստու հետ ապաշխարում ենք, դարձի ենք գալիս, Աստու այդ փրկությունը մեր վրա իրականանում է, եւ այդ փրկության պատգամը մենք պիտի փոխանցենք ուրիշներին։ Այսինքն մենք կանգնենք այդ ճեղքի մեջ, այդ բաժանման տեղը, եւ այդ հաշտության պատգամը փոխանցենք ուրիշներին։ Եվ շատ կարեւոր է, սիրելիներս, այս եկեղեցու դերը։ Երրորդ ուրեմն Ռոմեացի 10-րդ գլուխ
Ռոմանցի 10-րդ գլուխ 13 եւ 14-ը, որովհետեւ ով որ Տերոջ անունը կանչի կփրկվի, իսկ ինչպես կանչեն նրան, ում չեն հավատում, եւ ինչպես հավատան նրան, ում մասին չեն լսել, եւ ինչպես պիտի լսեն առանց քարոզի։ Ասում է պիտի կանչեն, բայց ինչպես կանչեն, եթե չեն ճանաչում, չեն հավատում, չեն իմանում ինչպես կանչեն։ Ուրեմն ասում է հավատքը լսելուց է եւ լսելը Աստու խոսքից։ Ուրեմն այս եկեղեցու գործը, դեսպանների գործը շատ կարեւոր է, որ Աստու խոսքը տարածեն, որ մարդիկ լսեն, որ մարդիկ կարողանան գան եւ անունը կանչեն եւ փրկվեն սիրելիներս։ Երկրորդ Կորինթացիս 3-րդ գլուխ 16-ից 18-ը համարներ։ Սակայն երբ Տերոջ դառնան, քողը պիտի վերցվի, առ Տերն է հոգին, եւ որտեղ Տերոջ հոգին է, այնտեղ է ազատություն։ Բայց մենք բոլորս անսքող երեսներով Տերոջ փառքը, ինչպես հայելու մեջ տեսնելով, նույն պատկերով ենք փոխակերպվում փառքից փառք, ինչպես Տերոջ հոգուց։ Այստեղ ինչի՞ս է խոսում, ասում է, ինչպես այստեղ մենք տեսնում ենք, որ Մովսեսը գործերով էր, Մովսեսի օրենքը գործերով էր մարդկանց ասում, եթե այս անեք, այն անեք, այն անեք, կփրկվեք, կապրեք, բայց տեսնում ենք, որ մարդիկ չեն կարողանում, չեն հաջողում ամեն այդ անեն, դրա համար էլ հիմա դարբ Աստված այդ ամեն ինչը փոխեց, Հիսուսին ուղարկեց, որ Սուրբ Հոգու միջոցով մենք կարողանանք այդ զորությունը ունենանք, որ մեղքին ոչ ասենք եւ Աստու հաճելի ճանապարհները բռնենք։ Եվ այս ամենը Տերոջ հոգով է կատարվում, Աստու խոսքն ասում է, որ մեզի վերափոխում է, փառքից փառք, մեզի նորոգում է, մեզի մաքրում է, որ մեր կյանքի ընթացքում կարողանանք ավելի Աստուն նմանվենք։ Եվ ինչու Մովսեսը քող դրեց, որտեղ այնքան Աստու փառքը, Աստու լույսը իր վրա շատ էր, իսրայելացի վախենում են, ասում են ծածկի մենք չենք ուզում տեսնենք, բայց մենք ասում ենք դեմարդեմ Աստուն տեսնում ենք, կտեսնենք, Սուրբ Հոգով հաղորդվում ենք եւ մենք այդ զորությունը մեր մեջ գործում է, մեզ կյանք է տալիս։ Մենք չենք կարող նույն հետ վերադառնանք, ասենք մենք մեր գործերով կարող ենք փրկվենք, եթե մտածում ենք եկեղեցի են գնում, եթե մտածում ենք մենք վառում, եթե մտածում ենք տոնածառ են դնում, հավքիթ են ներկում, այդանք ամենը ճիշտ է, քրիստոնյա վայել գործեր են, բայց եթե մենակ մեր քրիստոնությունը սահմանափակվի միայն դրանցով, մենք շատ բան ենք կորցնում սիրելիներս, որովհետև միայն գործերով չի, որովհետև Քրիստոսն է օրենքի ավարտն ամեն մեկի արդարության համար, որ հավատում է։ Այդ ամենը ավարտվեց, Աստված նոր ճանապարհ է տալիս մեզի, որ Աստու Սուրբ Հոգին մեր մեջ գործի, մեզի փոխի, մենք մեր գործերով չենք արդարանում, մենք Քրիստոսի խաչը արյուն ընդունելով եւ իրան իրը մեր վրա առնելով ենք արդարանում, երբ որ հավատում ենք խաչին, երբ որ հավատում ենք իր փրկչական արյունը, Աստված երբ որ նայում է մեզ, չի տեսնում, Քրիստոսին է մեր վրա տեսնում, այն մեր մեղքի պատմությունը հանում թալում ենք եւ Աստու Սուրբ պատմությանն ենք հագնում սիրելիներս։ Ուրեմն գանք, ստե առաջ մեր բան պարզենք, որ մենք բարի գործելով, բարի լինելով չեն կարող փրկվենք, այդ դարը արդեն անցել է, որովհետև Քրիստոսն է օրենքի ավարտն ամեն մեկի արդարության համար, որ հավատում է։ Ասում է դառնանք դեպի Քրիստոս եւ այդ քողը մեր վրայից կվերցվի։ Հրեաները հիմա էլ հələ սպասում են Մեսիայի, այդ քողը հələ դեռ իրանց աչքերին է, բայց մենք որպես Քրիստոսի հավատավոր ժողովուրդ պիտի այդ քողը չունենանք։ Պողոսը աչքերին կուրացավ, բայց երբ որ Անանյան համար աղոթեց, այդ քողը ընկավ, այդ աչքերը բացվեց, մենք էլ պիտի հասկանանք, որ Աստու Սուրբ Հոգին է մեր մեջ գործում եւ միայն իր Սուրբ Հոգով է, որ մենք կարող ենք մեղքից ազատվենք եւ ոչ թե մեր գործերով։ Այդ շատ կարեւոր կետ է, որ ամեն մեկս պիտի միշտ այդ հիշենք, Աստու խոսքն ասում է, առանց ինձի ոչ չեք կարողանեք, մենք չենք հաջողում, որտեղ մենք մեր ուժերով ենք ուզում գործենք։ Մենք Աստուն թողնում ենք տունը, մենք ետում ենք մեր գործերով, Աստու խոսքը թողնում ենք տունը, մենք ետում ենք մեր գործերով, հետո գալիս ենք ասում ենք, բայց Տեր, դու մեր կյանքում ոչինչ չարար, դու տարար ինձ քեզ հետ, որ չարամ։ Մեր եղբայրակցությունը փոքրիկ գիրք է տպե, այս շաբաթ մեջը կարդացի, մեր քույրերից է վկայություն տվե, որ ասել է, Տեր, դու ինձ առաջից գնա, ես էլ քո հետևից կգամ։
Ու ասմա ինչ որ անում էր հաջողում էր իրան։ Մենք էլ այդ պիտի անենք, սիրելի ներս, երբ որ աստու խոսքը դնում ենք տունը, երբ որ չենք ուտում, երբ որ չենք սրվում, երբ որ չենք վարվում աստու խոսքի հետ, չենք ապրում, էլ ինչ ենք պահանջում աստուց։ Եթե աստու մեր խոսքերը, մեր գործերը աստուն հաճելի լինի մեզ հետ կգա։ Եթե մենք մեզ ենք աստված համարում, եթե մենք ենք մտածում ճիշտ ենք, բայց աստուց ինչ ենք պահանջում։ Ու շատ կարևոր է, որ մենք մեր ճանապարհները, մեր խոսքերը, մեր գործերը, մեր ծրագրերը աստու հետ, ոչ թե աստուն բերենք մեզ հետ միավորենք, մենք գնանք աստու ճամփի մեջ, մենք հակառակն ենք միշտ անում, և դրա համար էլ հաջողություն չունենք։ Այն ամեն ազատությունը Տերոջը դառնանք, և աստված այն ազատությունը, որ իր հոգու միջոցով է մեզ կպարգևի, սիրելիներս։ Ռոմեացի 10:9 համար ինչ է ասում, որ եթե քո բերանով Տեր Հիսուսին դավանես և քո սրտում հավատաս, թե Աստված նրան հարություն տվեց մեռելներից, պիտի փրկվես։ Մեր բերանով դավանենք, մեր սրտում հավատանք, մենք որն ենք անում, մենք դավանում ենք, եթե դավանում ենք ու չենք հավատում, սուտ ենք խոսում։ Բայց եթե հավանում ենք ու չենք հավատում ենք ու չենք դավանում, դա էլ աստու խոսքին հակառակ է։ Մաթեոսի 10:32 և 33 համարներ ինչ ասում, ասում է, եթե դուք ինձ դավանեք ժողովրդի մարդկանց առաջ, ես էլ իմ հոր առաջ ձեզ կդավանեմ, եթե դուք ինձ չդավանեք, ես էլ ձեզ չեմ դավանի։ Մաթեոս 10:32-33 համարներ է։ Իսկ ով որ ինձ ուրանա մարդկանց առջև, ես էլ նրան կուրանամ իմ հոր առջև, որ երկնքումն է։ Ով որ դավանի, ես էլ նրան իմ հոր առաջ կդավանեմ, որ երկնքումն է։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք մեր հավատը խոստովանենք, ասենք, դավանենք, այդ հիմնական բանը մեր փրկության համար, սիրելիներս։ Եվ ոչ միայն մի անգամ, այդ շարունակ պիտի էլի։ Եվ եթե չենք դավանում, էլ ինչ ենք սպասում աստուց։ Հիշում եք, մենք լսել ենք ցեղասպանությունից հետո Թուրքիայում շատ ծպտյալ հայեր կան, որ իրանց մահի վախից չեն ասում, որ հայ են։ Լսել ենք ամենս անպայման, չէ՞։ Մենք գալիս ենք, դառնում ենք ծպտյալ քրիստոնյաներ։ Ինչի՞, որովհետև վախենում են մեզ ծաղրեն, մեզի խոսք ասեն։ Ծպտյալ քրիստոնյա չկա, գոյություն չունի։ Այդ մեռած քրիստոնյանը, սիրելիներս, աստու խոսքը պարզապես ասում է, ով ինձ դավանի մարդկանց առջև, ես էլ կդավանեմ նրան իմ հոր առջև, որ երկնքում է։ Իսկ ով ինձ ուրանա մարդկանց առջև, ես էլ նրան կուրանամ իմ հոր առջև, որ երկնքումն է։ Պետք է մոռանանք ծպտյալ լինելը, պետք է բերաներս լայն բացենք, պետք է դավանենք, պետք է հայտարարենք, դեսպանենք։ Տեսել եք համր մարդուն դեսպան ուղարկեն ուրիշ երկիր, այդ ո՞նց պիտի խոսի, ո՞նց պիտի բացադրի, ո՞նց պիտի ասի իր երկրի շահերն ինչա, ի՞նչ են պահանջում։ Ուրեմն մենք լավ դեսպաններ չենք, եթե բերաններս չբացենք, եթե չդավանենք, և քրիստոնյա էլ չենք, պարզապես ասում ասում, Տեր ասում ասում, եթե դուք ինձ չդավանեք, ես էլ ձեզ չեմ դավանի։ Մենք անցյալում միգուցե շատ բաների վախեր ենք ունեցել, բայց պիտի ազատվենք այդ վախերից։ Աստու հոգին ազատության հոգի է։ Փիղերը, երբ որ փոքր են, փոքր շղթայով իրենց ոտերը կապում են մեդ մեխով գետին ու չեն շարժվում, ու այդ փիղը սովորում է, որ այդ շղթայից երկարությունից այն կողմ չգնա ու խելոք մնա։ Այդ փիղը, երբ որ մեծանում է, էլ այդ շղթան ոտին է, էլ արդեն ինքը մեծ է, մի հատ թափով կարող է այդ շղթան քանդի, որտեղ ուզում է գնա, բայց այդ մենթալիթին ընդ մտածելակերպը, որ փոքրուց իր մեջ ցանվել է, որ ինքը չի կարող շարժվի, իրան պահում է, իրան բանդարկում է, իրան գերի է դարձնում, և մենք այդ գերության մեջ ենք, սիրելիներս, մենք այդ անցյալի վախերի գերության մեջ ենք, ամեն մեկս մի կերպ։ Եվ պիտի ազատվենք, աստու Սուրբ Հոգին այդ զորությունն ունի, որ մեզի ազատի և ազատագրի, և մեր բերանը լայն բացենք, աստու խոսքը խոստենք, աստուն դավանենք, որովհետև այդ մեր փրկության մի մասն է, աստու խոսքն է ասում, ասում է, դուք ինձ չդավանեք, ես էլ ձեզ չեմ դավանի, ուրանաք, ես էլ ձեզ կուրանամ։ Մենք վախենում ենք,
Մենք վախենում ենք այնտեղ, որ չպիտի վախենանք եւ չենք վախենում այնտեղ, որ պիտի վախենանք։ Մենք մարդկանցից ինչի պիտի վախենանք։ Ասում եմ, վախեցեք Աստծուց, որ թե ձեր մարմինը եւ ձեր հոգին կարող ակցի դժողքը։ Այս շատ կարեւոր է։ Մեզ արհամարեն, ասում եմ, Երանի ձեզ, եթե ինձ համար ձեզ արհամարեն, այս Երանիները մեր համար է գրված։ Եվ նորից Ռոմեացի 10:9 10-րդ գլուխ 9-րդ համարը, այդ երկրորդ կեսն եմ կարդում. Եվ քո սրտում հավատաս, թե Աստված նրան հարություն տվեց, մեռելներից պիտի փրկվես. Այսինքն, առաջ պիտի դավանես, հետո էլ պիտի ինչ անես? Հավատաս. Արդյոք մենք հավատում ենք? Արդյոք մեզ համար Հիսուսը դեր գերեզմանի մեջ է, թե հարությունը առե? Այդ շատ կարևոր է, սիրելիներս. Հովանու 20-րդ գլուխ 19-ից 22 համարները կարդամ։ Հովանու 20-րդ գլուխ 19-ից 22։ Եվ նույն օրը երեկոյան շաբաթվա առաջին օրը լինելով եւ դռները փակված էին հրյաների վախից, Հիսուսը եկավ նրանց մեջ, կանգնեց եւ ասաց նրանց. Խաղաղություն ձեզ, եւ այս ասելով իր ձեռքերն ու իր կողը ցույց տվեց նրանց, ով աշակերտները ուրախացան եւ տերոջը տեսան։ Հիսուսը նորից նրանց ասաց. Խաղաղություն ձեզ, ինչպես իմ հայրն ինձ ուղարկեց, այլպես էլ ես ձեզ եմ ուղարկում։ Եվ այս ասելով փչեց նրանց վրա եւ ասեց. Առեք Սուրբ Հոգի։ Հիսուսը աշակերտների համար հարություն էր առել։ Բանը մարմին էր հագել։ Իրանք իրանց աչքերով տեսան։ Արդյոք մեզ համար էլ բանը մարմին է հագել։ Արդյոք մեզ համար Քրիստոսը իրական է։ Արդյոք դեռ հələ գերեզմանի մեջ է, թե հարությունը առել։ Հիսուսի աշակերտները տեսան։ Հիսուսի աշակերտները տեսան։ Հիսուսը գնաց խաղաղություն ձեզ եւ ասաց. Առեք Սուրբ Հոգին։ Նույն բանը Տերը մեզ է ասում։ Ասում եմ, Աստուծո Սուրբ Հոգին, ինչպես որ աշակերտներին, հիմա էլ ձեր բաժինն է, ով որ նրա հավատա, ով որ նրա Սուրբ Անունը կանչի։ Բայց Թոմասը այնտեղ չէր, Թոմաս չէր հավատում, ու երբ որ եկավ, ձեռքը դրեց Հիսուսի խոցերի վրա, հետո հավատաց, ասաց. Թոմաս, դու տեսար հավատացիր, բայց Երանի նրանց, որ չտեսաց, հավատացին։ Եվ այդ Երանին մերն է, սիրելիներս, Երանին եկեղեցուն է, որ Հիսուսին չտեսաց, հավատաց։ Ու մենք հավատանք եւ հավատանք, որ Հիսուսը հարություն է առել։ Հիսուսը կենթանի է, Հիսուսը Աստու աջ կողմումն է, Աստու Սուրբ Հոգին մեր մեջ գործում է եւ մեզ կարող է կյանք տա եւ էլ ավելին տա։ Եվ այս երկուսը միասին դավանելով եւ հավատալով է, որ մենք կարող ենք փրկությունը ունենանք։ Հավատացյալ լինելով մենք խոստովանում ենք մեր հավատը, արդարացած լինելով մենք փրկություն ենք ստանում։ Մենք Հիսուսի արյունը, երբ որ ստանում ենք, ինքը անմեղ չարչարվեց, մեր մեղքերի պատիժը իր վրա եկավ, իր արդարությունը մեր վրա եկավ, սիրելիներս։ Երբ որ հավատում ենք, որ արդարացել ենք, երբ որ հավատում ենք, որ նրա արյունով, նրա խաչով մենք մաքրվել ենք, իր արդարությունը գալիս է մեր վրա, սիրելիներս, եւ Սուրբ Հոգին սկսում է մեր մեջ գործել։ Սուրբ Հոգին գործում է եւ այն հին մարդը մեռնում է։ Ինչպես Հիսուսը մեռավ եւ հարություն առավ, այն մեր հին անձը, որ մեղքն էր սիրում, Աստուն ոչ հաճելի ճանապարհներն էր սիրում, մեռնում է, եւ նոր մարդը, որ Աստու հաճելի բաներն է սիրում, կատարի, ծնվում է, սիրելի քույրս ու եղբայրս։ Եվ այն ժամանակա, որ մենք կարողանում ենք ազատորեն եւ քաջորեն կանգնենք եւ վկայություն տանք, որ օրինակ ես ասեմ, հա, ես բարկացկոտ իմ, ես ես իմ եւ են իմ եւ հիմա այդ չեմ։ Օրինակ մայդ մեր եղբայրներից էր, անուն չեմ հիշում, եկավ կանգնեց եւ ասաց, ի՞նչ կան անցյալում, իսկապես չար բաների մեջ այլե, բայց հիմա չի անում, հիմա ուրիշ մարդ է։ Հեր, որտեվ ճիշտ որ մայդ մեռած մարդի մասին ես խոսում, էլ ճիշտ քեզ կապ չունի, ուրիշ մեկն է։ Դու հանգես կարողանում ես քո անցյալի հետ մասին խոսես, վկայես, ինչի, որովհետև արդեն այդ քո համար գոյություն չունի, մեռած է, մեռած ու թաղված է։ Եթե
Մեր անցյալը, մեր հին մարդը չենք թաղել, հələ դեռ մենք դեռ նոր հարություն չենք առել։ Պետք է հինը թաղենք, որպեսզի Աստծո Սուրբ Հոգու զորությունով հարություն առնենք եւ նոր մարդը մեր մեջ մեծանա, զորանա եւ կարողանա Աստծո հաճելի ճանապարներով գնա։ Եվ այստեղը որ շատ կարևոր է դավանությունը, վկայությունը եւ Աստու խոսքը ասելը, սիրելիներս։ Եվ այս եկեղեցու գործն է, այդ հաշտության գործը եկեղեցուն է, սիրելիներս։ Եվ մենք պիտի հաշտություն կարոզենք մարդկանց մեջ, ժողովրդի մեջ, ուր որ Տերը մեզ ուղարկի։ Եբրայեցի 12 գլուխ 2-րդ համարը ասում է Հիսուսին նայելով մեր հավատի հեղինակին ու կատարողին, որ արչև եղած ուրախության համար խաչն հանձն առավ, ամոթը արհամարեց ու նստեց Աստու աթոռի աջ կողմը։ Այն ուրախությունը տեսավ Հիսուսը, ի՞նչ ուրախություն տեսավ։ Հիսուսը այն ժամանակ այսօր մեզ տեսավ, սիրելիներս, ինձ տեսավ, ձեզ տեսավ, որ իր խոսքի միջոցով մենք այդ մահվան ձեռքից պրծել եւ դեպի կյանք ենք գնացել։ Այդ ուրախությունը, այն ուրախությունը, որ մարդը դրախտից ակսորվեց եւ ընկավ Աստուց հեռու, այդ բաժանումը Հիսուսը կատարեց, որ միավորեց մարդ եւ Աստու։ Եվ այդ ուրախությունը, այն ուրախությունն է, որ մարդ Արարատը նորից Աստուն միանում է, նորից Աստու հետ հաշտվում է։ Եվ ասում է Հիսուսը այն ամեն տանջանքները ինչը իրան ուժ տվեց դիմանա, այն ուրախությունը, որ տեսավ իր եկեղեցին, իր մարմինը կկենթանանա, մահից կգնա դեպի կյանք։ Այդ ուրախությունը, այդ ուժը իրան տվեց, որ ամեն այդ խաչի չարչարանքին դիմանա։ Սիրելիներս, մենք մեր ծնողի, մեր ամուսնու, մեր երեխաների, մեր քույր, եղբոր, մեր բարեկամների, մեր հարազատների, մեր ժողովրդի համար չենք ուրախանում, չենք ուզում ափրկվեն, չենք ուզում Աստու խոսքը իրան զորություն տա, որ ազատվեն մեղքի ու մահի ճիրաններից։ Իհարկե ուզում ենք, ուզում ենք, ճանապարհը ցույց է տալիս Աստված, Աստու խոսքը քարոզել, հաշտություն քարոզել, Աստու Սուրբ Հոգու զորությունով, ոչ թե մեր խելքով, Աստու առաջնորդությունով, աղոթքով, այդ ճեղքի մեջ կանգնենք, այդտեղ որ մարդ եւ Աստված իրարից բաժանվել են մեղքի պատճառով, մենք պիտի բարեխոսենք, մեր աղոթները շատ կարևոր է, արդարի աղոթքը զորություն ունի, մենք պիտի հաշտության աղոթներ, միջով, ինչպես երկրները իրար հետ պատերազմում են, մեկը գալիս է ուրիշ երկիր բերում է, սրանց հաշտեցնում է, չէ՞։ Մենք տեսնում ենք, էլ բարեխոսում է, ճանապարհներ են գտնում, որ իրար հետ լեզու գտնեն։ Մենք էլ եկեղեցին է դերն ունի, որ մարդկանց աշտու է հաշտության բերի, այդ ճեղքի մեջ կանգնի, այդտեղ որ այդ կապը կտրվեր, կանգնի, բարեխոսի, որ Աստու բարկությունը հետ դառնա եւ հաշտություն անի։ Եվ տեսնում ենք, որ այդ խոսելը, դավանելը ինչքան կարևոր է, կարևոր է, որովհետև որ մենք մեր փրկությունն ենք պահում, որտեղ Աստու խոսքին ենք հնազանդվում եւ ուրիշներին էլ բերում ենք Աստու հաճելի ճանապարհների մեջ։ Եվ այդ կարևորությունը դրան է, որպես դեսպան, որպեսի մեր փոստը պահենք որպես դեսպան, լավ փոստա, չէ, ուրիշ երկրներ են ուտում, լավ փող են ստանում, լավ պաշտոն ունեն, հենց մարդկային հաշվով նայենք, լավ աշխատանքա, չէ։ Հիմա եթե Աստու դեսպանը լինենք, որքան ավելի լավն ա ու հաճելի ա։ Եվ ինչքան Աստու օրհնություններ կգա մեր վրա, եթե մարդը կարողանում է գնահատի դեսպանին ուրիշ երկիր, որ ամեն բան տեղը տեղին լինի, որ իր երկրի բան ներկայացուցիչն ա, չէ։ Ուրեմն նույն ձևի էլ Աստված մեր կյանքում գործի եւ մեզի կօրհնի ամեն ճանապարհներով, թե նյութական, թե ֆիզիկապես, ամեն ձև, որովհետեւ Աստու դեսպաններն ենք, մեծ պաշտոն ա։ Բայց պիտի ծառայենք, պիտի խոսենք, պիտի դավանենք, պիտի հավատանք։ Եվ այն ժամանակ Աստու օրհնությունը գա եւ մեր խոսքը կսկսի գործել ուրիշների համար, մեր ընտանիքի համար, եւ կկատարենք այն, ինչ որ պիտի կատարենք։ Եվ հետո որ տեսնում ենք, որ այս ամեն ինչ, որ այսօր մեր երկրում կատարվում է, սիրելիներս, մեր ընտանիքներում, մեր հասարակության մեջ, ամենախռովություն, դառնություն, չուզել, ամեն ինչը բացասականի վրա է գնում, ինչու, որտեղ Աստուց հեռացել ենք, որտեղ մեղքի մեջ ենք, որտեղ մեր ճանապարհները Աստուն հաճելի չի,
Ասմա եթե աստուն հաճելի լինի քո ճանապարհները, քո ճշնամիներին էլ քեզ այդ հաշտության կբերի։ Մենք պիտի դարձի գանք։ Մենք պիտի ապաշխարենք, մենք պիտի աստու ճանապարհն ընտրենք, աստված մեզի կնորոքի կփոխի մեր երկիրն էլ։ Եվ այդ ինչպես է լինում, երբ որ եկեղեցիկ է երկրում, ամեն մեկս մեր լույսի սյուն պիտի դառնանք, լույս տարածենք, որ մեր հասարակության, մեր երկիրս խավար վերանա, որպեսզի աստու հաշտությունը գա, աստու բարկությունը հեռանա, աստու ողորմությունը գա մեր վրա։ Այդ է եկեղեցու պարտականությունը այսօր, եւ այսօր մենք ան ինչքան ավելի քան երբևէ այդ աղոթների, այդ բարեխոսության կարիքն ունենք, սիրելիներս, մեր երկիրն ու մեր ժողովուրդը։ Ամեն մեկս թող իր աղոթքը չարհամարի, արդարի աղոթքը զորություն ունի, մենք Հիսուսով արդարացած ենք, հավատանք, հավատանք այն ինչին, որ ունենք, պին բռնենք եւ աղոթենք մեր երկրի, մեր ժողովրդի համար, բարեխոսենք մեր պետության համար եւ ամեն ինչի համար, ամեն ինչը տանենք աստու ներկայության մեջ եւ Տեր ինքը մեզի կառաջնորդի եւ այդ հաշտությունը նախ մենք մեր մեջ կգտնենք, մեր ընտանիքներում, մեր հասարակության մեջ, հետո էլ երկրի մակարդակով հաշտություն կգտնենք մեր թշնամիների հետ։ Որ ինչքան մենք այսօր կարիք ունենք, որ ամեն օր մենք չմտածենք, այսօր ինչ է լավ, վաղը ինչ է լավ, այսօրը կրակոց եղա, վաղը, այդ ամենից պիտի հրաժարվենք եւ աստուն բռնենք եւ աստուն կանչենք, որ մեզի օրհնի, մեզի զորացնի եւ իր Սուրբ Հոգու զորությունով մեզի ապրեցնի, Հիսուսի անունով, ամեն։